Ախասեմ, որ իրականացած շփաթը լի էր քաղաքական իրադարձություններով, հատկապես արտաքին քաղաքական, այդ առումով պետք է առանձնացնեմ Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության պայմանագրի ստորագրումը, եւ պետք է նշեմ, որ անդամակցությունը Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի առջև լայն դռներ է բացում տնտեսական զարգացման և ինչու՞ չէ նաև անվտանգության լրացուցիչ երաշխիքների առումով։ Այդ առումով պետք է նշեմ, որ առաջին հերթին ապրանքների ազատ տեղաշարժի առավելություններ կընձեռնում մեր հանրապետությանը անդամակցությամբ, կապիտալի ազատ տեղաշարժի, ինչու՞ չէ նաև աշխատուժի, ինչու՞ չէ նաև ներդրումների։ Սա կբացատրեմ հետևյալով, որ այն լրացուցիչ առավելությունները պայմանագրի ստորագրմամբ, որ կընձեռնվի Հայաստանի Հանրապետությանը, նաև Եվրոպական Միության հետ ունենալով GPS Plus առավելություն առևտրական, կարծում եմ, որ Եվրոպական շատ Եվրոպական Միության շատ երկրներ կարող օգտվելով այդ առավելությունից Հայաստանին ընձեռնված կարող են իրենց ապրանքների տեղաշարժի մի մասը իրականացնել Հայաստանի Հանրապետությունով, և Հայաստանը սրանից միայն կարող է շահեկան իրավիճակում դուրս գալ։ Անվտանգության առումով կնշեմ հետևյալը, որ լինելով ՀԱՊԿ անդամ, ինչպես նաև անդամակցելով Եվրասիական տնտեսական միությանը, Հայաստանի համար այլևս լայն, ավելի լայն դռներ են բացվում իր անվտանգությունը ապահովելու համար, և Ռուսաստանի հետ համագործակցությունը այդ առումով առավել քան շահեկան իրավիճակում կդրվի։ Պետք է նշեմ նաև, որ այս պայմանագրի ստորագրմամբ, որը համընկավ նաև Հայաստանում ներքաղաքական որոշ իրադարձությունների հետ, հատկապես Եռյակի կողմից կազմակերպված հանրապետական համահավաքով, կարծում եմ, որ պայմանագրի ստորագրումը շփոթության մեջ դրեց նաև հանրահավաքի կազմակերպիչներին, որոնք այդպես էլ ամբողջ հանրահավաքի ընթացքում չհասկացան և չկարողացան ձևակերպել իրենց նպատակները։ Այդպիսով մենք ունեցանք հուսախաբ և շփոթված ժողովրդի մի փոքր քանակություն, որը այդպես էլ չհասկացավ, թե ինչի համար էր հավաքվել, ունենալով որոշակի խնդիրներ, և այդպես էլ չհասկացավ, թե իր խնդիրների լուծումները որտեղ պետք է փնտրի՝ հանրահավաքում, թե իշխանությունների հետ։ Պետք է նշեմ, որ այդ պայմանագրում Հայաստանին տրված է նաև որոշակի արտոնություններ, կարծում եմ 5 տարի ժամանակա ընթացքում մաքսատուրքերը այն ապրանքների, որոնք Հայաստան ներկրման համար չեն համապատասխանում Եվրասիական տնտեսական միության մաքսատուրքերին, այդ ժամանակա ընթացքում Հայաստանի Հանրապետությունը օգտվելով առավելություններից, տնտեսական արտոնություններից, մաքսատուրքերի վրա որևէ փոփոխություն կարող է չտարածել, և ունենք նաև բավականին մեծ քանակությամբ ապրանքատեսակներ, ապրանքախմբեր, որոնց համար մաքսատուրքերը շատ ավելի ցածր են Եվրասիական տնտեսական միությունում, քան Հայաստանի Հանրապետության ներկրման դեպքում, այդ առավելությունից ինքը կարող է նույնպես օգտվել։ Եվ ժամանակի ընթացքում պահանջարկի և առաջարկի հարաբերակցության առումով, կարծում եմ, որ այդ ապրանքատեսակների առումով թանկացումներ առաջիկայում մեզ լուրջ ձևով չեն սպասվում, և Հայաստանը կարող է օգտվել այդ առավելությունից, որը ընձեռում է իրեն Եվրասիական տնտեսական միության անդամակցությունը։ Իսկ Եվրոպական միության հետ
առևտրի առավելություն ունենալով, նա կարող է նույն առավելությունից օգտվել և ավելի շահեկան դիրքում հայտնվել։ Կարծում եմ, որ հանրահավաքում միասնական կոչեր չհնչեցին, եթե ժառանգությունը խոսում էր արտաքին քաղաքականության մասին, որը չընդունվեց երրակի մյուս անդամների կողմից, եթե Բարգավաճ Հայաստան ընդհանրապես իր կարծիքը չհայտնեց, ապա ՀԱԿ-ը որոշակի առաջարկություններ այդ առումով արեց իշխանապողության, որը ընդունելի չէր նաև ժառանգության կողմից և ընդունելի չէր նաև Բարգավաճի կողմից։ Այդպես էլ որևէ մեկը հստակ չհասկացավ, թե վերջապես երրյակը միասնական կարծիք այդ հանրահավաքում հայտնեց, թե չհայտնեց։ Սակայն բոլորի համար ակնհայտ էր, որ միասնական կարծիք հանրահավաքի ընթացքում ընդհանրապես չհնչեց։ Եվ կարծում եմ, որևէ մեկի համար գաղտնիք չէր նաև նույնիսկ ամբողջ կողմից, երբ որ հնչում էին իշխանապողության առանձին հարցեր, դրանք խիստ ձևով քննադատվում էին նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանի կողմից և ընդհատում էին այդ մարդկանց։ Այդպես էլ իշխանությունների հասցեին, պետք է ասեմ, որ միասնական քննադատական որևէ խոսք չհնչեց։ Քննադատական խոսք չհնչեց նաև Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության մասին, բացի ժառանգության ղեկավարի կողմից հնչեցրած խոսքը, որը ընդհատվեց և այդպես էլ չշարունակվեց։ Եվ ես կարծում եմ, որ եթե խոսում ենք արտաքին դրական քաղաքականության մասին, կամ չենք քննադատում արտաքին դրական քաղաքականությունը, ապա դա առանձնացնել իրականացվող ներքին քաղաքականությունից նույնպես տարական անգրագիտություն է։ Ընդունում ենք դրական արտաքին քաղաքականությունը, ուրեմն ընդունում ենք նաև ներքին քաղաքականությունը, որովհետև դրանք իրարից անկախ չեն կարող լինել։ Արտաքին և ներքին քաղաքականությունները ազատցյալ են մեկը մյուսի։ Հնչեցրեց ձեր բարձրացրած հարցը, թե Հայաստանը ինչ սահմաններով է անդամակցելու Եվրասիական տնտեսական միությանը, և արդյոք Ղարաբաղը Հայաստանի մաս կազմում է, թե ոչ։ Նման բանավոր խոսքերը երբևէ որևէ բանակցությունների ընթացքում որևէ վերջնական փաստաթղթում չեն արձանագրվել ընդհանրապես։ Սա պետք է ի նկատի ունենանք և շարժվենք դրանից ելնելով։ Նազարբայևի բանավոր հայտարարությունները ընդունվել են նաև բանավորի գիտություն, և կարծում եմ, որ Նազարբայևը ընդամենը իր նախկին հայտարարությունը հիմք ընդունելով չէր կարող ևս այդպիսի մի բանավոր հայտարարություն չաներ, որ ինչ-որ փոխզիջումներ են եղել։ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը անկախ, ազատ, ինքնիշխան պետություն է, որը կարող եմ նշել, որ ընդամենը միջազգային հանրության կողմից դեռևս չի ճանաչվել։ Կարծում եմ, որ առաջիկայում այդ հարցը նույնպես կլուծվի։ Հայաստանը և Ղարաբաղը երբևէ միասնական պետություն որպես չեն եղել։ Ղարաբաղը անկախ ինքնիշխան հանրապետություն է։ Իր սահմանադրությամբ, իր պետական սիմվոլներով, իր սահմաններով, որը հաստատված է նաև իր սահմանադրությամբ։ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը Ադրբեջանի մաս չի կազմում և չի կարող կազմել։ Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը և Հայաստանը մեկ տնտեսական միավոր են և չեն կարող առանձին լինել։ Այս առումով պետք է նշեմ, որ ընդամենը Նազարբայևի բանավոր հայտարարությունը ընդունենք որպես բանավոր հայտարարություն։ Դա որևէ փաստաթղթում, որևէ արձանագրված կետ իրենից չի ներկայացնում։